Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, եկեք նախ միասնաբար ասենք փառք Աստծո, որ արժանի դարձրեց մեզ այս տարվա մեջ առաջին անգամ յանք ունենալով հավաքվելու եւ դիրոջ հառաբանությունը մատուցելու մեր այս սուրբ տաճարի մեջ։ Փառք Աստծո։ Եվ որովհետև Տերը մեզ ապրելու ժամանակ տվեց, եկեք որ այս տարվա սկզբին իսկ տեսնենք, թե Տերը ինչ բերեց մեզ։ Մի քանի օրեր կանցնի, եւ մենք Սուրբ Ծննդյան տոնը կտոնենք բոլորս, արդեն քանի տասնյակ անգամ, քանի հազար տարիներ նույնիսկ, պիտի հառաբանենք այն արարքը, այն եղելությունը, որ Տերը արեց մեզ համար։ Այս տիեզերքը շատ անսահման մեծ է, շատ մեծ լեռներ, մոլորակներ, աստղեր կան, բայց Աստված ինքը եկավ այս աշխարհ մեզ համար, մի տարօրինակ բան արեց, սիրեց մեզ, մենք որ մեղավոր ենք, սիրեց մեզ եւ եկավ այս աշխարհ, որպեսզի մենք, ինչպես որ Պողոս առաքյալն է ասում Տիմոթեոսին, Հիսուս Քրիստոս եկեն աշխարհ փրկելս մեղավորս, Հիսուս Քրիստոս եկավ աշխարհ, որ փրկի մեղավորներին, եւ այդ գալու նախապայմանը հենց Հովանես Ավետարանիչն է ասում, երբ հայտնում է, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսի ով որ հավատա նրան, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Գիտեք, ոչ մի հայր, ոչ մի ծնող չի ուզում, որ իր զավակները կորուստի և թշվառության մեջ ապրեն։ Ովքեր ծնող են, գիտեն, մենք աշխատում ենք, մենք ջանում ենք, կրթություն ենք տալիս մեր զավակներին, չգիտեմ, երբեմն օր ու գիշեր աշխատում ենք, որպեսի կարողանանք մեր զավակներին ոչ թե թշվառության մեջ պահել, այլ բարձունքների հասցնել յանքի ասպարեզների մեջ։ Այո, մեր զավակներից ոմանք կարող են և անհնազանդ գտնվել մեզ, բայց միևնույն է, մենք իբրև ծնողներ ջանում ենք, որպեսի մեր զավակները լավ կյանք ունենան այս աշխարհի վրա։ Եվ ուրեմն Հայր Աստված էլ, որ մեր բոլորիս հայրն է և ծնողն է, որին ասում ենք Հայր մեր, որ երկնքում ես, մեր կորուստը չի ուզում, մենք մեղքի իշխանության տակ ենք, մենք աշխարհային զանազան ընթացքների մեջ ենք, մենք մեր հոգու մասին քիչ ենք մտածում, բայց ինքը հավատարիմ է, ինքը մտածում է և հավատարմորեն սիրում է մեզ։ Եվ ուրեմն իբրև Հայր ասում է, որ իր միածին որդուն Հիսուսին, Քրիստոսին, մեր տիրոջը աշխարհ ուղարկեց, որպեսի մենք բոլորս կարողանանք փրկության հնարավորություն ունենալ, ճանապարհ ունենալ։ Եկեք մենք բոլորս այս տարի սկզբին մի հատ տեսնենք, թե Աստծո որդին մեզ ինչ բերեց, և այս իմանալով ամեն մեկս էլ փորձենք այնպես ապրել, որպեսի այս տարին, երբ որ հասնենք տարեվերջին, բտղաբերած ծառեր լինենք, ոչ թե ծառեր, որ հարթամ տերևներ կարող են ունենալ, բայց որևէ պտուղ իրենց վրա չի լինելու։ Գիտեք, Աստվածաշնչում խոսում է Սուրբ Հոգու շնորհների մասին, բայց Սուրբ Հոգու շնորհներից առավել
կարևոր են Սուրբ Հոգու մեր մեջ աճեցրած պտուղները, որ մենք պիտի ունենանք։ Որտեղ Աստված այդ պտուղներն է փնտրելու մեր մեջ, երբ դադաստանի օրը կա։ Ուրեմն տեսնենք, թե մեր Տերը ինչ բերեց մեզ։ Դպիները և փարիսեցիները շատ հաճախ Հիսուսին մեղադրում էին մի բանի համար, որ ինքը մեղավորների հետ հաց է ուտում, իրենց տուն է գնում, բայց Հիսուս ասում է, որ առողջները բժշկի կարիք չունեն, հիվանդներն է, որ բժշկի կարիք ունեն։ Եվ ուրեմն մենք պիտի իմանանք, որ Հիսուսը եկավ մեղավորներին դեպի իրեն կանչելու։ Սա սկանչելի ավետիս է, դրա համար մեր գիրքը կոչվում է ավետարան, չէ, որտեղ ինքը բազմաթիվ ավետիսներ է բերում մեզ։ Եվ այդ ավետիսներից մեկն է, որ հոգ չէ, թե դու ինչպիսին ես, ես ինչպիսին եմ։ Այո, արտաքինից կարող ենք մենք լավը երևալ, բայց մեղքեր ունենք մեր մեջ։ Բայց պիտի իմանանք, որ այդ մեղքերը հաղթահարելու համար ինքը կանչում է մեզ դեպի իրեն, որպեսզի միասին պատերազմագից լինենք աշխարհի, սատանայի և մեր մեղքերի դեմ։ Ուրեմն Հիսուս եկավ մեղավորներին փնտրելու, և ինքը ասում է, ես չեկա աբաշխարության կանչելու արդարներին, այլ մեղավորներին։ Ուրեմն եթե մենք զգում ենք, որ մեղավորներ ենք, մեղքեր ունենք մեր մեջ, իսկ անմեղ մարդ չկա, Հովհաննես Առաքյալի խոսքով, մեկն էլ չկա, բոլորն էլ Աստծո փառքից պակասել են, բոլորս էլ մեղք ենք գործել, մենք չպիտի հուսահատվենք, ընդհակառակը մենք մեր հույսը Աստծո վրա պիտի դնենք, որքան որ զգում ենք, որ մենք մեղավոր ենք։ Եվ պիտի իմանանք, որ ինքը եկել է մեզ կանչելու, մեզ կանչում է աբաշխարության։ Հիսուս մեղքերը թողելու բացարձակ իշխանություն ունի, ինքը կարող է ներել, բայց սպասում է մեր սրդի դարձի գալուն աբաշխարությանը, մեր բերանի խոստովանությանն է սպասում։ Ուրեմն բազմաթիվ անգամներ Հիսուսին մեղադրեցին և զայրացան, երբ որ ինքը ասեց, քո մեղքերը քեզ ներված են, բայց ինքը բացարձակ իշխանություն ունի, և ինքը կարող է մեր մեղքերը վերցնել, ինչքան է, որ դրանք ծանր լինեն մեր կարծիքով, ինչքան է, որ թեթև լինեն մեր կարծիքով, որտեղ սատանան երբեմն մեղքերը այնպես է ներկայացնում, թե դրանք մաներ, մուներ, մեղքեր են, դրանք աբաշխարել է երևի պետ չէ, ինչ մեծ մեղավորներ կան այս աշխարհի վրա, բայց այդպիսի մեղքերն էլ մեծ են, ուրեմն ինքը կարող է դա վերցնել, այդ մեղքերը տանել, ներել, օվկիանոսի ամենացածր անդունդի մեջ պահել, ընդեղ մարդ չի եղել, ոչ մեկ չգիտի, չհիշելու պայմանով, միայն թե մեզ մեղավորներից ինքը կանչում է դեպի իրեն։ Ուրեմն մենք պիտի վստահենք, մենք որ իրեն ասում ենք հայր մեր, ոնց է զավակը կարող է չարություն անի, բայց վստահի, որ հայրը իրեն կհասկանա, կամ կարող է սխալվել, բայց վստահել, որ իր ծնողը իրեն դրա համար, եթե ինքը իր սրտե մոտենա և խոսի իր հետ, պիտի իրեն հասկանա, Քրիստոս մեզ կարող է հասկանալ։ Երկրորդ բանը, որ երբ որ մենք գիտակցենք, որ ինքը մեղավորներին հասկանում է և եկել է մեղավորների համար, պիտի նաև գիտակցենք, որ եկել է մեզ կորսվածներից, որ եթե մնանք այդ վիճակի մեջ կորսվենք, փնտրելու և փրկելու։ Հուկասը վկայում է, մարդու որդին եկավ գորածը փնտրելու
եւ փրկելու։ Ուրեմն մեզ ինքը չի եկել, որպեսզի մենք կորսվենք։ Ինքը եկել է, որ մենք փրկություն ունենանք։ Ինչպես բարի հովիվը, չէ, իր ոչխարներին փնտրում է, չի թողում, որ իր ոչխարներից որևէ մեկը ուրեմն կորսված մնա։ Կյանքում, երբ որ դուք մի բան եք կորցնում, փոքրիկ բան թե գուս, իմ կյանքում էլ է եղել, երբ որ մի բան կորցրել եմ, թեթև ինչ-որ մի բան է, մի քանի դրամ է կամ չգիտեմ ինչ, բայց դարդ է լինում մարդու սրդի, չէ, սկսում է փնտրել, այ մարդ ավել լավ է մի բան անի այդ դրամը, քան թե կորսվեր, ավել լավ է մեկին նվեր տայ, քան թե կորսվեր, չէ, այդպես ենք մտածում մենք և փնտրում ենք։ Հիսուս էլ ասում է, ով է ձեզանից այն մարդը, որ երբ իր ունեցած 100 ոչխարներից մեկը կորցնի, չի թողնի 99 անապատի մեջ, չի գնա կորսվածի ետևից, մինչև որ այն գտնի, նրան գտնի, և երբ գտնի, նրան կդնի իր ուսերի վրա խնդալով, կգնա իր տունը, կկանչի իր բարեկամներին և դրացիներին, և նրանց կասի, ուրախ եղեք ինձ հետ, որովհետև գտա իմ կորած ոչխարին։ Երբ որ մեզ գտնում է ինքը, երբ որ մենք գտնվում ենք իր համար, ձայն հանելով, աբաշխարելով, իր համար մեծ ուրախություն է։ Ինչպես մի անգամ իմ փոքր աղջիկը առանց ասելու հարևանի տուն էր գնացել, չգիտեմ որ հարևանի, իր ընկերների մոտ, ամբողջ թաղով փնտրում ենք, չկա, մենք չգիտենք, ուղղակի տնից սուս բուսել է, գնացել էր, երբ գտանք, չուրախացանք, շատ ուրախացանք։ Ուրեմն մենք երբ որ կորսվում ենք իր համար, Աստված տխրում է, պատկերացրեք, Աստված տխրում է, ինքը փնտրում է մեզ, ինքը ուզում է փրկել մեզ։ Նա եկավ, որպեսզի մենք կյանք ունենանք աշխարի վրա։ Եկեք ընդունենք, որ ամենակարևոր բանը մարդը համարում է կյանքը։ Ինչքան էլ մենք ասենք, որ մենք հավատում ենք հավիտենական կյանքին, որ միևնույն է, այնտեղ աշխար կա, մահվանից հետո գոյություն կա եւ այլն, մենք կարճած ենք կյանքից, եկեք ընդունենք, մենք սիրում ենք կյանքը, մենք ամեն ինչ անում ենք, որ այդ կյանքը բարեկեցիկ եւ լավ լինի մեզ համար, այսա տարին կգա, կսկսենք աշխատել այդ կյանքի համար, ամբողջ տարին կաշխատենք, որ այդ կյանքը ավելի լավ լինի։ Բայց աշխարի մեջ երկու տեսակի կյանք կա, մեկը մարմնավորն է և մեկը հոգևոր կյանքն է։ Այս գիտակցությունը մենք իբրև քրիստոնյա պիտի ունենանք և պիտի հոգևոր կյանքի համար էլ աշխատենք, ոչ միայն մարմնավոր կյանքի համար։ Կյանքը ինքն է իսկ, մեր Աստված, Հիսուս Քրիստոս։ Ուրեմն ինքն ասում է, ես եկա, որ դուք կյանք ունենաք, և առավել ևս կյանք ունենաք։ Ինչ այս առավել ևս կյանքը, ապրում ենք, չէ, մեկ այս ֆիզիկական արյունը հոսում է մեր մեջ, նայում ենք, աշխատում ենք, գիտակցում ենք, այս կյանքն է, սովորում ենք, քարոզում ենք, քարոզ ենք լսում, մեկ այս ֆիզիկական կյանքն է, մյուսը հոգևոր կյանքն է, հոգու կյանքը, առավել ևս կյանքը, որ Քրիստոսն է տալիս։ Սա այս կյանքը չէ, այս կյանքը չի վերանում, երբ որ այս մարմինը հթում է հողի մեջ, դառնում է հողին, այս կյանքը չի վերանում, այս կյանքը մնում է, և դա Քրիստոսի տված կյանքն է, հավատքի կյանքն է, որի մեջ մենք մկրտությամբ մուտք գործեցինք և պիտի ապրենք։ Նրանով էր կյանքը, ասում է, և կյանքը մարդկանց լույսներ, առանց լույսի մենք չենք կարողանում պատկերացնել մեր կյանքը,
Չէ, երբ որ մութ է լինում, հիմնականում աշխարհը քնած է, բացի այս գիշերից։ Այս գիշերը չեն քնում։ Հիմնականում։ Բայց ընդհանրապես մութ ժամանակ մարդիկ քնում են, հանգստանում են։ Ուրեմն լույսն է, որ շարժ է ստեղծում, կյանք է ստեղծում։ Մեր սրդերի մեջ էլ, եթե մենք լուսավորենք Քրիստոսով, այդ շարժը կստեղծվի, կյանքը կստեղծվի։ Մենք բոլորս ասում ենք, որ մեղավորներ ենք, եւ աշխարհը մեղքի մեջ է։ Ինչու՞։ Մեզ տվում է, թե մարդկանց պատճառով է միայն այդպես։ Այո, մարդիկ է, որ մեղքը գործում են, բայց գիտեք, Սատանան, որ ինքը մարմին չունի, ինքը չի կարող գործել, եթե մի հատ մարմին չգտնի։ Ինքն օգտագործում է այս մարմինը, մարդկանց մարմինը, մարդկանց, որպեսզի այդ մեղքը իրական դառնա աշխարհի վրա։ Բայց Քրիստոսը եկավ, որպեսզի Սատանային կործանի, խավարի իշխանությունը վերացնի, այդ խավարի իշխանությունը աշխարհի վրա տիրել է բազում տարիներ, բայց Քրիստոսով այդ խավարի իշխանությունը վերանում է։ Մի ուրիշ ուժ է գործում, որը հաղթահարում է մեղքի օրենքին, ձգողականության օրենքը կա աշխարհի մեջ, որևէ բան գցում ես, ընկնում է, երկրի վրա է ընկնում։ Բայց գիտենք, որ օթանավելը կարողանում են հաղթահարել այդ ուժը և բարձրանալ վերև։ Ուրեմն մեղքը աշխարհում կլինի մինչև որ մեր Տերը կգա, Դադաստանը կլինի և մեղքը կվերանա աշխարհի վրա այս դրանից հետո, իր արքայության գալստով, տեսանելի գալստով։ Բայց քրիստոնյաներս կարող ենք հաղթահարել այդ մեղքի օրենքին, Քրիստոսը մեր վրա առնելով։ Տեսեք, փայտը, այսինքն ցաներ բանը ջրի մեջ խրվում է, բայց կարող ես որոշակի ձևով այսպես օդով հագնված ինչ-որ մի բան հագնել վրա և չես խրվի ջրի մեջ։ Ուրեմն ճիշտ այդպես նաև, եթե Քրիստոսը մեր վրա առնենք, մեղքը չի կարող հաղթել մեզ, մենք իրենով կհաղթենք մեղքին։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, որ դուք, որ մեկ անգամ մկրտվեցիք, Քրիստոսին եք հագել։ Էլ խտրություն չկա ոչ հրյայի, ոչ հեթանոսի, ոչ ծառայի, ոչ ազատի, ոչ արուի և ոչ էլ էքի միջև, որտեղ բոլորը դել Քրիստոսով նոր կյանք ունեցան։ Քրիստոսը եկավ նաև, որ մենք մի ժողովուրդ լինենք։ Տես, աշխարհի վրա բաբելոնյան աշտարակեշինությունից հետո ազգերը և ժողովուրդները և լեզուները բաժանվեցին։ Ժողովուրդները չորս կողմերը գնացին աշխարհին։ Բայց Քրիստոս եկավ և իր խաչով, որը դարձյալ չորս կողմեր ունի, այդ բոլոր ժողովուրդներին հավաքեց մեկ ժողովուրդ լինելու։ Այդ ժողովուրդը քրիստոնյա ժողովուրդն է։ Այո, մենք տարաձանություններ այսօր ունենք հավատքի իմաստով, դավանական իմաստով շատ եկեղեցիներ տարաձայնություններ ունեն, բայց եկեք ընդունենք, որ բոլորս էլ Քրիստոսին ենք պաշտում, նշանակում է իր ժողովուրդն ենք։ Եվ այսօր աշխարհի վրա մի մեծ ժողովուրդ կա, հզոր ժողովուրդ կա, որ ոչ ոք զենքով, սրով, ուժով չկարողացավ ստեղծել այդպիսի մի մեծ ժողովուրդ։ Քրիստոնյա ժողովուրդը այսօր աշխարհի բնակության կեսն է կազմում։ Այդպիսի կայսրություն եղավ սրով կամ ջրով, ոչ, միայն Քրիստոսը սիրով և սրդով է, որ այդ կայսրությունը ստեղծեց, և այդ ժողովրդի անդամներն ենք մենք, սուրբ ժողովուրդ ենք մենք, պիտի դա գիտակցենք մենք ամենքս։ Ինչպես որ անցյալ քարոզի ժամանակ ասեցի, մենք Քրիստոսի ժողովուրդ ենք, իր թագավորության անդամներն ենք։
նա եկավ որպեսի նաև օրենքը իր լրումին, իր կատարելությանը հասնի, կատարյալ դառնա։ Ընդհանրապես չար ժողովուրդները, մեղավոր ժողովուրդները, անօրեն ժողովուրդները շատ էլ օրենք են ունենում, շատ օրենքներ են ստեղծվում։ Ուրեմն հրյա ժողովուրդը բազմաթիվ օրենքներ ունեցավ։ Մովսեսը եկավ, մարգարեները եկան, բայց վերջը խոստացվեց Էմմանուելը, մեր Տերը, որ եկավ, որպես իրեն հավատացողները հավիտենական կյանք ունենան, բայց իրենք չընդունեցին, հրյաները չընդունեցին, ասում է իրեններին եկավ, սակայն իրենները իրեն չընդունեցին, Հովհանես Առաքյալը, բայց ովքեր որ ընդունեցին, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ լինելու։ Ուզում ենք Աստծո որդի լինել, պիտի ընդունենք իրեն։ Նա եկավ, որպեսի նաև ճշմարտությունը վկայի։ Իսկ ճշմարտությունն ինչ է? Ճշմարտությունն այն է, որ մենք պիտի փրկվենք։ Եվ ուրեմն այդ ճշմարտությունը սկզբից Աստծո մոտ էր, ինչպես Հովհանես Առաքյալն է ասում։ Եվ այդ ճշմարտությունը ինքը Աստված էր։ Իսկ Ղուկաս Ավետարանիչը վկայում է, որ ինքը փրկիչ էր և օձյալ Տերն էր, հրեշտակի բերանով, չէ։ Նա մարմնացավ և մարդացավ, և զինվորները տեսան, որ այդ մարմնացյալ և մարդացյալ փրկիչը խաչի վրա մեռավ, մեռավ, որպեսի մենք հավիտենական կյանք ունենանք։ Եվ գիտենք, որ դա ճշմարիտ է, և վկայում են մեզ դրա մասին առաքյալները, որպեսի մենք հավատանք։ Նրա հարությունն էլ վկայում են յուղաբեր կանայք, ովքեր տեսան այդ հարությունը և հրճագեցին աշակերտներին և ողջ աշխարին։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ, ինչու ես ամենը ասեցի, որպեսի այս տարվա սկզբում մենք մեր մտքերի մեջ պարզ գիտակցենք, որ Քրիստոսի առաքելությունը մեղավորների կանչելու մեջ է, փնտրելու, փրկելու, կյանք ներշնչելու, սատանայի գործերը քանդելու, իր անունով մի ժողովուրդ կազմելու, օրենքը լրացնելու և ճշմարտությունը վկայելու մեջ է։ Ուրեմն մենք պետք է համագործակից լինենք Քրիստոսին այս ճանապարհի մեջ, իրեն ժողովուրդ դինելու, մեր մեղքերի թողությունը ստանալու, հավատալու և փրկվելու համար։ Եվ սա է, որ պետք է, որ մենք մեր այս տարվա մեջ փորձենք, այս ճանապարհն է, որով պիտի փորձենք քայլել ամեն մեկս։ Մտածենք սրա մասին և իր կոչ հրավերը լսենք։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, եկեք ինձ բոլորդ, որ հոգնած եք, և ես պիտի հանգիստ տամ ձեզ։ Ուրեմն եթե ուզում ենք հանգիստ ունենալ իր մեջ, գնանք իր հետևից, վստահենք իրեն իբրև բարի հովի և հավատքի կյանք ապրենք, առավել ևս կյանքը ապրենք, որ հավիտենական կյանքին արժանի լինենք։